հարակից զեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Ծովինար Վարդանյան, խնդրեմ մոտենալ ամբիոնին։ Հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, կառավարության ներկայացված նախագծով ենթադրվում է հանրային ծառայությունները կարգավորող մարմնի 7-րդ հոդվածի 2-րդ մասում, ինչպես նաև տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքի 34-րդ հոդվածի 2-րդ մասում 1 տարվա ընթացքում բարերը փոխարինել մինչև ոչ ուշ, քան մինչև 2019 թվականի հունիսի 30-ը բարերով։ Այս փոփոխությունը կտա հնարավորություն խելամիջ ժամկետում նշված մարմինների անդամների թեկնածությունների ներկայացմանը։ Հաշվի առնելով հարցի հրատապությունը, ակնկալում եմ ձեր դրական եզրակացությունը։ Շնորհակալություն։